Անահիտ Սիրունյանը Արթիկի Սասունցի Դավիթ Հասթեյում էր ապրում 2006 թվականից։ 1986-ին կառուցված շենքի արտաքին պատը հունիսին փլուզվել էր։ 11 ընտանիքի հետ Սիրունյաններն էին տարհանվել, ժամանակավոր տեղավորվել էին բարեկամների տներում։ Գործադիրի արձագանքը ճուշացավ օգոստոսի 24-ին կայացած կառավարության հերթական նիստի ժամանակ, որոշվեց վթարային շենքի բնակիչների բնակարանային պայմանների բարելավման համար Շիրակի մարզպետարանին գումար հատկացնել։ Շիրակի մարզին հատկացնում ենք 43.940.000 դրամ գումար Արտիկ քաղաքում բնակելի շենքի երկրաշարժից հետո կրած վթարի 12 ընտանիքներին տրամադրելու, որպեսզի բնակարաններ գնեն, հայտնի հարց է և լուծումը տրված է այս խնդրով, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, դա այդ վերջերս վթարի ենթարկված շենքի մասին է։ Այո, 12 ընտանիք են ապրում այդ շենքում, շենքը կոնսերվացված է, որոշման կետ ունենք, որպեսզի չթույլատրվի այնտեղ նոր բնակիչներ հայտնվեն։ Շենքում կան 5 հատ 1 սենյականոց բնակարաններ, 3 հատ 2 սենյականոց բնակարաններ և 4 հատ 3 սենյականոց բնակարաններ։ Հաշվարկը կատարվում է Արտիկ քաղաքի համար կատաստրի պետական կոմիտեի կողմից տրված միջնացված 1 մետր քառակուսու արժեքով, որը Արտիկ քաղաքի համար այս տարվա ամռան գներով 67.700 դրամ է 1 մետր քառակուսու համար, իսկ բնակարանների հաշվարկը գնում է 1 սենյականոցը 45 քառակուսի մետր մակերեսի համար, 2-ը 55 քառակուսի մետր և 3-ը 65 քառակուսի մետր։ Մեկ սենյականոց բնակարանի համար նախատեսված է ավելի քան 3 միլիոն դրամ, երկուսին է 3.700.000, իսկ 3-ի դեպքում արդեն գումարը կկազմի 4.400.000։ Սիրունյանները Սասունցի Դավիթ 13 շենքի երկրորդ հարկի 2 սենյականոցում են ապրել, 3.718.000 դրամ են ստանալու, հիմա բնակարան են փնտրում։ Ուզում եմ, որ իմ տունը լինի իմ բնակարանի նման երկրորդ հարկ արևկող երկու փոքր բալկոնով, նիշայով, մեծ կուխնյայով։ Հարևանությամբ ապրող Ռոզա Մարաբյանն իր երազանքների բնակարանը գտել է Լմբատ թաղամասում։ Տան սեփականատիրոջ հետ նախնական պայմանավորվածություն է ձեռք բերվել։ 1 սենյականոց բնակարանից 2 սենյականոց կտեղափոխվեն։ Կառավարությունը տրամադրել է 3 միլիոն դրամ։ Մենք գտել ենք տունը ավելի թանկ կներով 2 սենյականոցը։ Մնացած գումարը մենք պետք է ավելացնենք, որպեսզի գնենք։ Ընտանիքները կարող են նաև երկուսի փոխարեն 1-3-ի փոխարեն 2 սենյականոց բնակարաններ գնել։ Կառավարությունը փոխհատուցում է կորցրած սենյակների հաշվով։ Այդ դեպքում գումարը հետ չի գանձվի։ Ասել ենք, որ ենթադրենք ձեզ տվել ենք 3.200.000, դուք 2 միլիոնով տուն եք գնում, այն 1.200.000-ը նորից ձեզ կտրամադրվի։ Քաղաքացիները պարտավոր են մինչև սեպտեմբերի 15-ը դիմում գրել Շիրակի մարզպետի անունով, որպեսզի վկայագրերը տրամադրելու պայմանագրերը կնքվեն։ Այս պահին 10 ընտանիք արդեն դիմում է ներկայացրել։ Ընտանիքները բնակարաններ գնելու համար 3 ամիս ժամանակ կունենան։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։